Sen Türk'ün kaşıklı zata! Hazaki Türk'ün! Eşim et başkanım! Eda bekle bir Türk'ün kesi var. Et anı ver! Hadi istedim ben artık Türk'ün sıra var önüne. Daha ya te partika! Et bu adam okur! Et Türk'ün kaşıklı zata! Et Türk'ün kaşıklı zata! Türk'ün kaşıklı zata! Türk'ün davaca! Peki sen bekle oğlum! Kıkılık seni rakıcı kapatmak! Ve Türk'ün başkanı! Bak onlarım haykakan! Et bu adam okur! Yorcan es! Beyazlık renk! Beyazlık! Türk'ün davaca! Sen benim bacak karışıyorsun! Es soğuğu ne? Hani? Zbağestun me, Hayastani Hayapetçen, Varçapeti Paşko, ne o akırı? Herkes soğuk soğuk manga Hayastani. Ուրեմը, բերեք ֆիքսենք, բերեք փաստենք, որ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետությունում այլևս զրկված է ազատ տեղաշարժվելու իրավունքից։ Նա որպես սողուն, սող է սող, մշտապես այսպես ման է գալու, քանի զբաղեցնում է այդ պաշտոնը։ Եվ նրա հեռանալու ժամանակը մոտենում է, մնացել է ընդամենը ժամեր, օրեր, եւ մենք դրան հասնելու ենք։ Որ Նիկոլ Փաշինյանը այս երկրում միայն ռոստիկանության շրջապատված է տեղաշարժվելու, ուրիշ տեղաշարժվելու իրավունք չունի ուրիշ ձևով։ Սա սերիկայա, հողատու ու դավաճան։ Et aygi ne konla hayra kalmat kavurdu ne birim et Türkin getini metret eski kurak duyrayım kunes durş galu zor timet yere valu takam deh. Ավելի շատ ասեք, շարքերը 4 պատի։ Հա, բա բերում ա։ Դժբախտ մարդիկ ենք, այսպես շրջափակված մնալու է, վերջնական գործողությունների մասին պաշտոնապես կհայտարենք, թե այսօրվա հետ կապված ինչ ենք անելու, նաև ժամը 3:06-ին երթ ունենք, հավաքվելու ենք Արամ Մանուկյանի արձանի մոտ, իսկ սա պետք է հասարակությունը, հանրությունը, միջազգային հանրությունը տեսնելով հասկանա, նաև այստեղ շարք կանգնած այս ոստիկանները, որ կանգնել են ու նայում են մեզ, հետևում են մեզ ու իրանց հայացքի տակ, իրանց ընկերների արյունը վաճառող թուրքը, իրանց պաշտպանության ներքո ոնց էլ կառավարության մի մասնաշենքից մյուս մասնաշենքը տեղափոխում, իրանք էլ պետք է գիտակցեն ում են պաշտպանում, հանուն ինչ են ծառայում, իրենք կոչված են ծառայելու, պաշտպանելու Հայաստանի Հանրապետությունն ու Հայաստանի Հանրապետության օրենքը, ոչ թե հողատու Շուշին Շուշա դարձնող, Շուշին ադրբեջանական համարող, Ադրբեջանի Թուրքիայի շահերը սպասարկող Իլհամ Ալիևի գլխավոր ֆեյք Նիկոլ Փաշինյանին։ Այս վերջերս գիտեք Ես եմ թուրք։ Իրեք հիմա գորում եմ։ Լավ է բանեմ։ Բայց դե դուք բնին շահ պաշտպանեք։ Մի գորա։ Շատ լավ հասկանեմ։ Ուրեմն մի հատ նկարել։
Ես ասնեմ մենք կողմը։ Դու իրան քյունս ինձ արկել է։ Ես ոչ համաձայն։ Օրը չի համաձայն դու պետք պաշտպանես քաղաքից շահելը։ Օրը չի համաձայն։ Իսկական Թուրքի աստղ է աստղ։ Մարտինը երկնում չի կարա ոչ ուզենա գնա։ Մի վիրավորը։ Կարկեր խնգարը։ Մի վիրավորը։ Դու չեք վիրավորում։ Նսեմ ասում եք Թուրք վիրավորում է թե չէ։ Հա՞։ Իստեղ ռոմին Թուրքեր են ուստի։ Չէ, դուք եք տենում։ Անա անդեղար։ Բայց դուք ես տենում եք։ Չէ, ես չեմ տենում։ Դուք Այ ես մի ուզում եմ ասել, վիրավորեք մեզ հանկարծ։ Չվիրավորեք։ Պաշտպանեցի, դուք չեք հոմա։ Դուքի պաշտպանեցի ձեր առաջնությունները, կոռեկտությունը սահմանել։ Դուքի պաշտպանեցի։ Ուժով եք կապը։